Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօր մեր Անդրանիկ թողարկումն է։ Այսօր խոսելու ենք Հայաստանի առաջին հանրապետության ծնունդի մասին 1918 թվական մայիսի 28-ին։ Օբյեկտիվ վերլուծություններով ու այսօրվա ցակած խնդիրների նախորոգ վերհանման Պարմյուզ օնլայն լրատվականը սկզբից իր գործունեությունը սկսեց քաղաքացիական երկխոսությամբ։ Ունենալու ենք մի նոր սերունդ, ում համար անընդունելի ու անհասկանալի է տարածքային որևէ զիջում։ Բազմաթիվ տեսանյութեր, որտեղ գնահատվում էր Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքականության վտանգները, զգուշացվում էր առողջ քննադատվում նաև։ Նրա շուրջ հավաքված գծնողներն իրենց շողոքորտ պահվածքով թույլ չեն տա ճիշտ գնահատել իրականությունը և տեսնել իր երկրի իրական պատկերը, քանի որ դեռևս պետությունը թալանելու հարկային դաշտից հուսափելու քայլերը չեն դադարել։ Մենք մեր վերլուծություններում հատուկ ու հասցեական անդրադառնում էինք արցախյան թնջուկին, առաջարկելով խելամիտ լուծումներ, որոնք չէին բերի այս աղետալի իրավիճակին։ Թույլ չտալ Արցախում, որպեսզի նախկին ռեժիմը իր արմատները ձգի և այնտեղ ստեղծի հակահեղափոխության ողջ։ Թույլ չտալ Արցախը դնել օտար մանդատի տակ, ինչպես նաև տեսնել օտար ուժ Արցախում։ Հարկավոր է Արցախը փաստացի դիտարկել ոչ ավել, ոչ պակաս որպես Հայաստանի մարզ, որպես Հայաստանի վարչապետի ուղղակի իշխանության տակ գտնվող տարածք ու Հայաստանի ողջ ոստիկանական ԱԱԾ ուժերի միջոցներն ու հնարավորությունները օգտագործել Արցախի մարզում կատարելով լայնածավալ ստուգումներ։ Թուրք-քրդական հակամարտության ֆոնին Բաքվում Ալիևի և Էրդողանի կողմից Զանգեզուրի վերաբերյալ հնչած հայտարարությունները ցույց են տալիս, որ Սիրիայում թուրքերի ունեցած որոշակի հաջողությունները և աշխարհի անտարբերությունն այդ ամենի նկատմամբ կարող են գրգռել Թուրքիայի ախորժակը կապված Հայաստանի հետ։ Սարդարապատ, Բաշապարան, Ղարաքիլիսա այս տեղանուններն ամբողջացնում են 1918 թվականի Գարնան ռազմական դրվագները կամ հայոց պատմության փառահեղեջերից մեկը, երբ 1915 թվականի հայոց ցեղասպանության ունից մազապուր ցեղած հայ ժողովրդի արչեր ծառածավ մեկ նոր խնդիր՝ պաշտպանել արևելյան Հայաստանը։ 2020 թվականի ողջ քաղաքական անցուդ արձը Արմյուզ օնլայնի տեսադաշտում էր, նկարահանումներ Արցախում, ակտիվ մասնակցություն Արցախում կայացած նախագահական ընտրություններին, լրագրողական հետաքննություններ, վերլուծություններ։ Բնությունը անտարբեր բոլորին է հավասար։ Վերակառուցել արդարությունն Արցախում, իրավական և նյութական պատասխանատվության ենթարկել իշխանության յուրացման և թալանի առանցքային մեղավորների, այդ թվում ապօրինի հարստացած իշխանական խմբակը։ Արցախի ներքաղաքական իրավիճակը առաջին հայացքից հանդարտ է համավարակի ֆոնին։ Համագործակցություն իրենց շահը պետական որակելով շարունակելու են նույն քաղաքականությունը, որը ռեժիմ կոչվածի ուղակի կցորդն է ու իր հետևից քաշետալու արցախցիների խնդիրները հերթական անգամ իր դիրքերն ամրապնդելով ոչ լեգիտիմ ընտրությունների արդյունքում։ Անդրադարձանք նաև համաճարակի խնդիրներին։ Գրեթե բոլորին համաճարակը նյութապես մեծ վնասներ պատճառեց, թեև կառավարությունը որոշակի աջակցության ծրագրեր կյանքի կոչեց մեկանգամյա օգնություն տրամադրելով քաղաքացիներին, սակայն դրանից ոչ բոլորն էին, որ կարողացան օգտվել, սրան հաջորդեց արտակարգ դրության երկարացկումը և կրկին Հայաստանի Հանրապետության քաղաքացին հայտնվեց սոցիալապես անելանելի իրավիճակում։ Կարճ ժամանակ անց քաղաքացիական երկխոսությունը վերածվեց տաղավարի, Արմյուզ օնլայնի տեսախցիկը պատրաստ ընդունեց տաղավարում հյուրերի, քաղաքագետներ, իրավաբաններ, կրթության ոլորտի ներկայացուցիչներ, վերլուծաբաններ։ Արմյուզ օնլայն լրատվականի տաղավարում քննարկվում էր ամենատարբեր հարցեր ու խնդիրներ, հարթակը բաց էր ցանկացած տիպի քննարկման համար։ Այն մայիսյան հերոսամարը դրա մեզ ցույց տվեց ամենակարևոր դասը, որ մենք պետք է ապավինենք մեր վրա, մեր հույսերի վրա։ Եթե մենք մեր հույսերը, մեր ուժերը անտեսում ենք, ուրիշի մեջ ենք փնտրում այդ ամենը, դատապարտված ենք կործանման։ Անկողմնակալ, անաչառ ու սկզբունքային զերծ որակավորումներից այսպիսի մոտեցում է ընդգրկել մեր լրատվականը ու ողջ տարին չի խախտել այս սկզբունքները։ Աշխատել ենք հանրությանը ներկայացնել օբյեկտիվ լրատվություն, մենք մեր վերլուծություններում ընդգծված շեշտադրությամբ ուղղորդել ենք քաղաքական գործիչներին պետականամետ գործնեության, հաշվի առնելով Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքականության առջև ծառացած մարտահրավերները, մշտապես մեր լրատվականը պահպանել է հայամետ գործնեության տարերը։
մեր անդրադարձներում դուրս մղելով օտարամոլությունն ու մեր արմատներին ու ակունքներին անսովոր որևէ երևույթ։ Սարմյուզ օնլայնի գլխավոր խաղակարդն ու այցեքարտն է հայամետ կողմնորոշում պետականամետ մտածելակերպ։ Այս սկզբունքը նաև պատերազմի օրերին արտացոլվեց մեր լրատվականում, նաև հետպատերազմի շրջանում։ Տեղեկատվական դաշտն այսօր ողողված է իրար ամերժ հակասական լուրերով, հանրությունը երբեմն չի կողմնորոշվում ինֆորմացիոն դաշտում։ Մեր լրատվականը բացառապես հենված է պաշտոնական լրատվությամբ և իհարկե ճշգրիտ ակտիվներից օգտվելու առաքելությամբ։ Տարին ամփոփում ենք լավատեսական ուղենշով մեր առջև դնելով նպատակներ, որոնք բացառապես միտված են հանրությանը ծառայելու։ Արմյուզ օնլայն լրատվականը թևակոխում է 2021 թվական նոր սպասումներով ու ակնկալիքներով, հզոր ու անկոտրում երկիր ու պետականություն կառուցելու տեսլականով, այստեղ ունենալով մեր զգալի դեր նշանակությունը։ Վերջիվերջո մենք այսօր երեխաներին, ուսանողներին կրտում ենք, դաստիարակում ենք չպատմության օրինակներով։ Հիմա Եղշատյան, Արմյուզ Օնլայն։ Հարգելի հետևորդներ, այսքանով ավարտում ենք հաղորդումը, իսկ դուք շարունակեք մեզ հետևել armnewsonline.am կայքի միջոցով, ծանոթանալով աշխարհում տեղի ունեցող տնտեսական, քաղաքական, հասարակական, մշակութային գործընթացներին։ Մնացեք բարյավ, ցտեսություն։